Երևանը միտված է Մոսկվայի հետ լայն և երկարաժամկետ ռազմատեխնիկական գործակցությանը։ Այս վերնագրով է ռուսական Ինտերֆաքսը հրապարակել վարչապետ Փաշինյանի հետ հարցազրույցը։ Ապրիլի 7-ի Մոսկվա աշխատանքային այցին ընթարաջ ռուսական լրատվամիջոցը հետաքրքրվում է Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների ապագան պայմանավորված է առաջիկա արտահերտ ընտրությունների արդյունքներով։ Հայ-ռուսական ռազմավարական դաշնակցային հարաբերությունները բավականին հարուստ և ծավալուն են, հիմնված մեր ժողովուրդների պատմական բարեկամության վրա։ Այս հարաբերությունների բնույթը կախված չէ ապագա արտահերտ ընտրությունների արդյունքներից։ Իսկ տարածաշրջանում կայուն խաղաղություն հաստատելու և տնտեսության վերականգնման համար ըստ վարչապետի անելիք ունի Թուրքիան։ Հիշեցնում է, Անկարան հայ-թուրքական սահմանը միակողմանի փակել էր դեռ 1993-ին։ Հայաստանը միշտ հանդես է եկել Թուրքիայի հետ առանց նախապայմանների հարաբերությունների կարգավորման օգտին, բայց դա մերժել է հենց Թուրքիան։ Անկարայի նման թշնամական քաղաքականությունը նոր թափ ստացավ Արցախի դեմ Ադրբեջանի սանձազերծած 44-օրյա ագրեսիայի ընթացքում։ Մասնավորապես Թուրքիան էր, որ Ադրբեջանին տրամադրեց ուղղակի ռազմաքաղաքական և ռազմատեխնիկական աջակցություն Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտի, տեղափոխելով նաև օտարերկրյա զինված վարսկանահաբեկիչների։ Թուրքիայի անհրաժեշտ է փոխել այս ագրեսիվ քաղաքականությունը Հայաստանի նկատմամբ։ Նախատեսում է արդյոք Հայաստանը շարունակել ռուսական զենքի, մասնավորապես Su-30SM կործանիչների և այդ ինքնաթիռների համար սպառազինության գնումները։ Նիկոլ Փաշինյանը դրական է արձագանքում. Հայաստանը խիստ հետաքրքրված է ռուսաստանից ռազմատեխնիկայի ձեռքբերման հարցում։ Առաջին հերթին ռուսաստանի, ապա ՀԱՊԿ մյուս դաշնակիցների այդ ժամանակակից համատեղելի սպառազինություն ունենալու համար։ Մենք շահագրգռված ենք, որ զենքի և զինամթերքի մատակարարումը Հայաստան տեղի ունենա նույն կոմպլեկտացիայով, ինչպես Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի համար։ Նշված ինքնաթիռի տեսակի վերաբերյալ ես նույնպես դրական կպատասխանեմ, քանի որ դա ժամանակակից բազմաֆունկցիոնալ կործանիչ է, և դրա գնումը նախատեսված է ինչպես մեր երկկողմ պայմանագրային փաստաթղթերով, այնպես էլ մեր երկրի զինված ուժերի ազգային զարգացման ծրագրով։ Դիտարկում է արդյոք Երևանը զենքի և ռազմատեխնիկայի ձեռքբերման համար ռուսական նոր վարք վերցնելու հարցը։ Ինչ զենքի կարիք կա և երբ է Հայաստանը նախատեսում փակել սպառազինության վարկը։ Ըստ Փաշինյանի, նման որոշումները կախված են բանակի ընթացող բարեփոխումների արդյունքներից, իսկ վարկային պարտավորությունները վարչապետը վստահեցնում է, պատշաճ և սահմանված ժամկետում կսպասարկվեն։ Լիլիթ Հարությունյան, Լուրեր։